Հայաստանի Հանրապետության սահմանագծի տարբերողություններում, մասնավորապես հարավային հատվածում, առկա օպերատիվ իրադրությունը հակառակորդի հավանական սադրիչ գործողություններին հակազդելու նպատակաուղված քայլերն ու առաջիկա անելիքները քննարկելու նպատակով այսօր Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է զինված ուժերի բարձրաստիճան զինվորականների, համապատասխան ստորաբաժանումների և ծառայությունների պետերի հետ։ Ըստ առաջնագծի տարբերողությունների, հաշվի առնելով տեղանքի առանձնահատկությունները, նախարար Դավիթ Տոնոյանն են զեկուցվել հակառակորդի կողմից հրադադար ռեժիմի խախտման դեպքում հայկական ստորաբաժանումների մարտավարությունը, ադրբեջանական ուժերի ուղղությամբ պատասխան հարվածներ հասցնելու և դրանից բխող հնարավոր սցենարների զարգացումները։